Ազգային Հայաստանի կառավարությունը, նրան հետևելով նաև Սփյուռքի որոշ կուսակցություններ և միություններ, ժխտում են Հայաստանի Հանրապետությունը՝ մեզանից բռնությամբ պոկելով ու դեն գցելով հայ ժողովրդի պատմության ամենակարևոր մեկ հատվածը։ Սուրբ բովանդակ հայությունը արդեն պատրաստ է ընդունելու այն ճշմարտությունը, որ Խորհրդային Հայաստանը ոչ թե հայոց պետականության սկիզբն է, այլ Սարդարապատի հերոսամարտով վերածնված Հայաստանի պետության շարունակությունը, երբ Հայաստանում վարչական մի ձևը փոխակերպվեց մեկ այլ ուրիշով։ Հետևաբար մենք բովանդակ հայ ժողովրդին կոչ ենք անում Հայաստանի պետության վերականգնման օրը՝ մայիսի 28-ը, այս տարվանից սկսած մշտապես նշել այն դարձնելով Հայ դատի արդար լուծման պահանջի օրը։ Ուրեմն եկեք միակուռ և անխտիր միաբանվենք այս նպատակի շուրջ։ Եկեք օգտվենք բարեպատեհ առիթից, շտկենք մեզ պարտադրված այս սխալն ու կեղծիքը։ Լիահույս ենք, որ հայ ժողովրդին հղած մեր այս կոչը կամրապնդվի և կսրբագործվի Ամենայն Հայոց Կաթողիկոս Վազգեն Ա.-ի։